Նոյեմբերի 28-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Հ. Ներքին գործերի նախարարության ոստիկանության համայնքային ոստիկանության գլխավոր վարչության կենտրոնական բաժնում օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ Մաշտոցի պողոտա 43 հասցեի կանգառում անհայտ անձը, անհայտ մակնիշի համարանիշի մեքենայի վարորդը, վիճաբանել է Կոտայքի մարզի բնակիչ 45-ամյա Արման Թ.-ի հետ, որի ընթացքում իր մոտ եղած համրիչով (թզբեհ) հարվածել է նրա կողմից վարվող ավտոբուսի դիմապակուն, կոտրել այն։ Մեկնել է ոստիկանության կենտրոնական բաժնի հերթապահ խումբը, համայնքային ոստիկանի գլխավորությամբ։ Ոստիկանների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված արարքը կատարել է Կոտայքի մարզի բնակիչ 31-ամյա Արման Ն.-ն, ով գույքի վնասում կատարելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության կենտրոնական բաժին։ Դեպքի փաստով ոստիկանության կենտրոնական բաժնում փաստաթղթեր են կազմվել և փոխանցվել Հ. Քննչական կոմիտեի Երևանի քննչական վարչության կենտրոն։